Սույն միջոցառումների ծրագրով մշակվել են գործողություններ ուղղված զինվորական ծառայության հետևակով հաշմանդամություն ձեռբերած անձանց սոցիալական ներառման և անկախ կյանքի ապահովմանը, սոցիալական զբաղվածության, առողջապահական, կրթական, մշակութային և տնտեսական ծրագրերի և միջոցառումների միջոցով։ Սահմանվել են միջոցառումների պատասխանատուներ, ծրագրերի իրականացման ժամկետներ։ Մասնավորապես միջազգային լավագույն փորձի վրա նախատեսում է ստեղծել անկախ կյանքի կենտրոններ, որտեղ ծառայություններ կմատուցվեն պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռբերած անձանց։ Այդ կենտրոններում կիրականացվեն այդ անձանց ինքնուրույն կենցաղարման ծրագրեր, անձնական օգնականի ծառայություններ, մասնագիտական կողմնորոշման և կարիերայի պլանավորման ծառայություններ։ Այդ կենտրոնները առաջին փուլում նախատեսվում է ստեղծել 6 մարզերում, մասնավորապես այն մարզերում, որտեղ հաշմանդամություն ունեցող անձանց թիվը մյուսների համեմատ մի փոքր ավելի մեծ է, և նաև հաշվի առնելով, որ այս պահին հիմնական ծառայությունները մատուցում են Երևանում, Երևանից ավելու հեռու գտնվող մարզերում, որպեսզի նաև հնարավորություն ունենանք ապահովել համաչափ հասանելիություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, մենք խոսել ենք, քննարկել ենք և պայմանավորվել ենք, որ պատերազմի հետևանքով վերջույթների պրոթեզավորման անհրաժեշտություն ունեցող մեր բոլոր զինվորներին ապահովելու ենք ժամանակակից ամենաբարձր չափանիշներին համապատասխանող պրոթեզներով։ Այդ ծրագրի իրականացումը ինչ ընթացքի մեջ է և կարողանում ենք արդյոք մեր պայմանավորվածությունը լիարժեք իրականացնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այո, կառավարության որոշման համաձայն մենք առաջին փուլը արդեն ամփոփել ենք պրոթեզավորման կարիք ունեցող անձանց կարիքների համալիր գնահատում ենք իրականացնել միջազգային չափանիշների համապատասխան, ընդ որում բացի առողջապահական խնդիրների գնահատումից, գնահատում է իրականացվել նաև նրանց միջավայրային խնդիրները, մասնավորապես կենցաղային, տնային պայմանները, քանի որ շատ հաճախ տնային որոշակի սահմանափակումներ կենցաղային հնարավորություն չեն տալիս նույնիսկ պրոթեզի պարագայում լիարժեք ինտեգրվել կյանքին, հետևաբար այս պահին այդ գնահատումը իրականացվել է, նաև միջազգային պրոթեզարանների հետ արդեն մենք ունենք պայմանավորություններին, մասնավորապես եվրոպական և ամերիկյան, որտեղից ձեռք են բերվելու բոլոր անձանց համար միջազգային չափանիշների համապատասխան բազմաֆունկցիոնալ պրոթեզներ, և առաջիկայում արդեն խումբարխումբ այդ պրոթեզավորումը կիրականացվի, ու նաև զուգահեռ կիրականացվի այդ տնային պայմանների հարմարեցում, որպեսզի այդ սահմանափակումները հնարավորինս նվազ լինեն։ Ֆինանսական հարցերը, տեխնիկական հարցերը, պայմանավորվածությունները, ձեռքբերումների հետ կապված ամբողջությամբ։ Այո, նաև կառավարության այդ որոշման համաձայն կարիքների գնահատման մեջ մենք նաև որդեգրել ենք մի սկզբունք, որ որևէ գնային սահմանափակում չի լինելու, այսինքն անհատական կարիքների գնահատման հիման վրա յուրաքանչյուր անձ ինչ ֆունկցիոնալության պրոթեզի կարիք, որ ունենալու էր համապատասխան եզրակայության հիման վրա, հենց նման պրոթեզի ձեռբերումը իրականացվելու առանց որևէ գնային սահմանափակում, և հենց այդ հիմքով էլ իրականացվել են այդ կարիքների գնահատումը, և առաջիկայում նաև անհատական ձեռք կբերվեն այդ պրոթեզները բոլորի համար։ Շատ լավ, խնդիր եմ, այլ հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 19-ը, Մագնոլիա Կոմֆորտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Եղվարդ համայնքի Զովոնի բնակավայրում բնակելի թաղամասի կառուցման ներդրումային ծրագրի իրականացման նպատակով հողամասն ուղղակի վաճառքի ձևով օտարելուն համաձայնություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Մագնոլիա Կոմֆորտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Եղվարդ համայնքի Զովունի բնակավայրում բնակելի թաղամասի կառուցման ներդրումային ծրագրի իրականացման նպատակով հողամասն ուղղակի վաճառքի ձևով օտարելուն համաձայնության տալու մասին կառավարության որոշման նախագիծը։ Մագնոլիա Կոմֆորտ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը նախատեսում է համայնքից ուղղակի վաճառքի ձևով կադաստրային արժեքով ձեռք բերել Կոտայքի մարզի Եղվարդ համայնքի Զովունի գյուղում գտնվող 3.3 հեկտար մակերեսով հողամասը, դրա դիմաց վճարելով 150.531.576 դրամ, որը մոտ է շուկայական արժեքին։ Այնուհետև ընկերությունը պարտավորվում է այս տարածքում կառուցել բնակելի թաղամաս, 18 բնակելի և 1 հասարակական շենք, և ընդհանուր տարածքի առնվազն 40%-ը պետք է կազմեն կանաչապատման գոտիները։
Ծրագրի արժեքը կազմում է, ներդրումային արժեքը կազմում է 11 միլիարդ 898 միլիոն, եւ թաղամասի կառուցապատման աշխատանքները պետք է մեկնարկեն համապատասխան շինարարության թույլտվությունները ստանալուց հետո 1 ամսվա ընթացքում եւ թաղամասն ամբողջությամբ շահագործման պետք է հանձնվի 5 տարվա ընթացքում։ Սրանից զատ Մագնոլիա Կոմֆորտ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը պարտավորվում է հողամասի արգովաճարքի պայմանագիրը կնքելուց հետո նաև Զովունի գյուղում իրականացնել դպրոցի, մանկապարտեզի կամ խաղահրապարակի սահմանված կարգով փորձակնություն անցած նախագծանախահաշվային արժեքով մոտավորապես 50 միլիոն դրամի շինարարական և հիմնանորոգման աշխատանքներ, այսպիսով իր ներդրումն ունենալով նաև Զովունի համայնքի սոցիալական ենթակառուցվածքների զարգացման գործում։ Խնդրում եմ հաստատել, ծրագիրը բավականին հաջող ծրագիր է և կարող է նոր շունչ հաղորդել Զովունի համայնքին։ Շնորհակալություն։ Հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 20-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի համար 1667-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում կատարելու մասին հարցը զեկուցող շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյան։ Խնդրեմ, պարոն Պետրոս։ Շնորհակալություն, մեծագով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի թիվ 1667-ն որոշման մեջ փոփոխություն եւ լրացում եւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի թիվ 1603-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագծի մշակման հիմք է հանդիսանում կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի Սևանա լճում ձկան և խեզգետնի պաշարների վերականգնման, պահպանման, վերարտադրման, ինչպես նաև դրանց պաշարների որոշման, ձկան և խեզգետնի արդյունագործական որսի քանակների, ձևերի և կազմակերպման կարգը սահմանելու մասին թիվ 1667-ն որոշումը։ Կարևորելով Սևանա լճում կենսապաշարի կայուն օգտագործման և տարածքի սոցիալ-տնտեսական խնդիրները կանոնակարգելու նպատակով 2020 թվականին մեկնարկեց Սևանա լճում արդյունագործական նպատակներով ձկան որսի փորձարարական ծրագիրը։ 2020 թվականին շրջակա միջավայրի նախարարության և ձկնորսների միջև կնքվել են 255 պայմանագրեր, շուրջ 236 տոննա սիգ որս իրականացնելու համար։ Կնքված պայմանագրերի վերջնաժամկետը սահմանվել 2020 թվականի դեկտեմբերի 1-ը։ Սևան ազգային պարկ ՊՈՒԱԿ-ի կողմից կահավորվել են Սևանա լիճ մուտքի և ելքի 25 կետեր, սակայն մուտք և ելք կատարվել է 19 կետերից միայն։ Գիտական հետազոտությունների, մշտադիտարկման և կադաստրի վարման բաժնի աշխատակիցների կողմից իրականացվել է արդյունագործական ձկնորսության մշտադիտարկման, տվյալների հավաքագրման և ամփոփման աշխատանքներ։ Նշված ժամանակահատվածում որսվել է շուրջ 204 տոննա սիգ։ Սևան ազգային պարկ ՊՈՒԱԿ-ի կողմից վարվել են հաշվառման մատյաններ յուրաքանչյուր օրվա իրականացված որսի տվյալների վերաբերյալ։ ՊՈՒԱԿ-ի աշխատակիցների կողմից իրականացվել է ամենօրյա հսկողություն։ Սևանա լճում արդյունագործական նպատակներով ձկան և խեզգետնի որսի իրականացման շրջանակներում պայմանագրի կնքած ձկնորսների, Սևանա լիճ մուտքի ելքի ժամերի որսված ձկան քանակի նկատմամբ։ Վերլուծելով 2020 թվականի ներկայացած ՍԻԳ-ի արդյունագործական նպատակներով փորձարական որսի ընթացքը, կարևորելով դրա նպատակը, շրջակա միջավայրի նախարարությունն նախատեսում 2021 թվականին իրականացնել փորձարական որսի երկրորդ փուլը։ Դրա համար հիմք են հանդիսացել 2020 թվականին Սևանա լճում իրականացված կենսապաշարի հաշվառման տվյալները և Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի հետ իրականացված քննարկումների արդյունքները։ Համաձայն Գիտությունների ազգային ակադեմիայի 2020 թվականի հաշվառման տվյալների, Սևանա լճում ՍԻԳ-ի ընդհանուր զանգվածը կազմում է 2345 տոննա, որից արդյունագործական ընդհանուր պաշարը մոտ 586.2 տոննա է, որից ՍԻԳ-ի փորձարական որսի երկրորդ փուլի շրջանակներում 2021 թվականի օգտագործման համար սահմանվել է առավելագույնը 250 տոննա չափաքանակ։ Ըստ նախագծի ձկան քաշը պետք է լինի 400 գրամից ոչ պակաս, որսը պետք է իրականացվի 40 մմ և ավելի ցանցավանդակի կառուցողական քայլ ունեցող դնովի ցանցերով, ապից առնվազն 500 մետր հեռավորությամբ, մանրաձկան որսը բացառելու համար, որսը իրականացվելու է մինչև սեպտեմբերի 1-ը։ Դեկտեմբեր-հունվար ամիսներին սահմանվելու է խիստ հսկողության ռեժիմ ձկների ձվադրման գործընթացն ապահովելու համար։ Ձկնորսական լողամիջոցները լիճ մուտք և ելք են կատարելու դրանց համար հատուկ առանձնացված տեղամասերից, որսը կազմակերպելու է համաձայն լիազոր մարմնի կողմից հաստատված ժամային գրաֆիկի մուտքի և ելքի տեղամասերում հսկողություն իրականացնող տեսուչը համապատասխան մատյանում լրացնելու է տվյալ օրը լիճ մուտք գործած լողամիջոցի ձկնորսի տվյալները, մուտքի և երկի ժամը ստուգելու է որսագործիքները, որսն ավարտելուց հետո գրանցելու է որսված ձկան քանակությունը։
Սևանա լճում արդյունագործական որսի իրականացման ժամային գրաֆիկի հաստատման լիազորությունը լիազոր մարմնին վերապահելը միտված է որսի նկատմամբ պատշաճ հսկողություն իրականացնելու, ինչպես նաև ձկնորսների անվտանգության ապահովման պահանջից։ İrakanasvok gorsun tasnere mitvatsan sevana lechum zikan ev xezgetni pasharili kanun oktagorsmana ev zignorsnerin iravakan dashtum gorseri gorsun tatsi kanuna karkmana. Khntrumem hastatel venonshel nakhagitsam. Shnorhakalutyun. Shnorhakalen pan Petrosyan shat hacheli arzanagrel vor iverchyo sevana lechum zignorsutyamb zbaghvogh mer hayrnakisneri ev karavarutyan michev hamagortsaktsyan konkret kanunner ev hartak e zevavorvel. Իհարկե վերջին ամիսների փորձը չեն կարող ասել, որ կատարյալ է այդ համագործակցությունը, բայց որ պրոցեսը սկսվել է եւ իսկապես անշեղորեն մենք գնալու ենք կանոնակարգման ճանապարհով, որը ձեռնտու է լինելու առաջին հերթին Սևանա լճի խելամիտ շահագործմամբ հետաքրքրված մեր քաղաքացիներին շատ կարևոր է եւ ի վերջո էլի ուզում եմ կրկնել միտքը, որ այն միջոցները, որ կառավարությունը ձեռնարկում է Սևանա լճում ձկան պաշարների բնականոն վերարտադրումը եւ զարգացումը ապահովելու համար, ի վերջո կառավարությունը կառավարության անդամների համար չի անում, ի վերջո այս գործողությունները առաջին հերթին միտված են Սևանա լճում ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների բնականոն գործունեությունը եւ զարգացումը ոլորտի ապահովելու համար, եւ շատ կարեւոր է, որ մենք առաջընթաց ունենք, շատ կարեւոր է արձանագրել նաեւ, որ այս տարի մենք հիմա Սևանա լճի մակարդակի աննախադեպ չափ ունենք, այդ առումով ինչ տեղեկություն կարող եք հաղորդել, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն։ Մեծագով վարչապետ, ասեմ, որ այս սորվա դրությամբ նախորդ տարվա մարտի 18-ի հետ համեմատած 15 սանտիմետրի բարձրացում ունենք լճի մակարդակի։ Ընդհանրապես առավելագույն նիշը հունիս-հուլիս ամիսներին է արձանագրվում, բայց այս տարվա կանխատեսումով կարող եմ ասել, որ վերջին տասնամյակների համար աննախադեպ նիշ ենք ունենալու, հասնելու ենք 1901 մետր նիշին մակարդակի։ Կարող եմ նաև մատանշել, որ դա նաև արդյունք է Արփասևան ջրատարով թունելով աննախադեպ քանակի, ուրեմն ջրի ներհոսքի դեպի Սևանա լիճ, ինչպես նաև ոռոգման նպատակով ոռոգման սեզոնին կանոնակարգված և խիստ հսկողության ներքո ջուր բացթողումների նաև համագործակցությամբ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, ջրային պետական կոմիտեի և մյուս գերատեսչությունների։ Այսինքն շատ կարևոր է արձանագրել, ձեր նշածը երկու բան է նշանակում, առաջինը, որ մենք իսկապես կարողացել ենք որոշակի կանոնակարգել և ջրի վատնման գործընթացը թույլ չտալ, երկրորդը, որ այս տարվա գյուղատնտեսական սեզոնի համար է լավ լուր, որ մենք ընդհանուր առմամբ ջրային պաշարների խնդիր չենք ունենալու, մենք ընդհանրապես այս պահին ջրամբարների լցվածության հետ կապված ունենք որևէ տեղեկատվություն, ով ունի կարող է հաղորդել, խնդրեմ պարոն Պապիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, զեկուցեմ, որ այս փուլում կարող ենք գնահատել, որ ջրամբարների լցվածության մակարդակը առնվազն բավարար է, և միակ խնդիրը, որ այս պահին կա, դա Ախուրյանի ջրամբարում է, պայմանավորված հարևան երկրում ջրամբարների կառուցմամբ և ջրի ծավալների օգտագործմամբ, բայց միևնույն ժամանակ պիտի նշենք, որ ձնհալը հիմնականում տեղի չի ունեցել, ձյան պաշարները բավականին շատ են, և կանխատեսումներն այնպիսին են, որ ըստ էության ջրի խնդիր այս տարի որպես այդպիսին քիչ կունենանք։ Շատ լավ, այդ լավ է, մնում է, որ կարողանանք պատշաճ կառավարումը ապահովել, որպեսզի ջուրը նախ կուտակվի, երկրորդն էլ պատշաճ ձևով հասնի գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցներին, որովհետև ամեն դեպս գյուղատնտեսական տարվա ազդակները այս պայդրության բավականին լավ են, և պետք է նաև ծրագրերը հասցեական և արդյունավետ իրականացնենք, որպեսզի նախորդ տարի հիշեցնեն, որ մեր տնտեսության ըստեյության միակ ճյուղը, որը աճ է գրանցել, գյուղատնտեսությունն է եղել, և պետք է ստեմպ անպայման պահել, որպեսզի ոլորտում նախանշվող դրական զարգացումները կարողանանք պահպանել և զարգացնել։ Համեցեք, պարոն Քևրեթ։ Պարոն Փաշինյան, նախնական տվյալներով իհարկե գյուղատնտեսության աճը երևացել, բայց հետո, երբ որ ազգային վիճակագրական կոմիտեն ՀՆԱ-ի տարեկան տվյալները հրապարակեց, այնտեղ այնուամենայնիվ անկում կար,
բայց դա շատ քիչ էր էլի համապատասխան մյուս ճյուղերի հետ։ Ես ուզում եի նաև ավելացնել, որ այս շաբաթ մենք ունեցել ենք Սևանի իշխանի հոգաբարձությունների խորհրդի նիստ եւ ի թիվս այլ հարցերի նաև քննարկել ենք, որ Արփա Սևանում պետք է անպայման վերանորոգման աշխատանքներ կատարվեն, որտեղ այնտեղ կա հրատապ խնդիր եւ կողակի պաշարների վերականգնման հարցը պետք է լուծել, որովհետեւ դա էլ կանաչապատմանը խոչընդոտող կարևոր ֆակտորը։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։